Ռուսաստանը չի գնա 1920-ականների քարտեզին, քանի որ ամբողջությամբ պաշտպանում է Բաքվի տեսակետը։ Լրագիր կետեմի զրուցակիցն է քարտեզագիր Շահեն Շահինյանը։ Պարոն Շահինյան, օրերս Ռուսաստանի նախագահը խոսեց ՌԴ Գենշտաբում առկա ինչ-որ քարտեզների մասին, նշելով, որ Հայաստանի ու Ադրբեջանի միջև այդ քարտեզներով պետք է իրականացվի սահմանազատումն ու սահմանագծումը։ Ինչ քարտեզներ են դրանք։ Այս հարցի շուրջ հետաքրքիր փոփոխություններ են տեղի ունենում վերջին շրջանում։ Ամենավերջին փոփոխությունը այսօր ՀՀ անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանի հայտարարություններ։ Սկսենք սկզբից, երբ ՌԴ նախագահը խոսում էր քարտեզների մասին, նա ճիշտ էր նշում, որ սահմանազատման աշխատանքներում պետք է ներգրաված լինի ռուսական կողմը։ Այդ ամենը հիմնավորվում է նրանով, որ սովետական միության գոյության տարիներին քարտեզների հիմնական մասը պահպանվել է Մոսկվայում, սկսած ցարական Ռուսաստանի ժամանակներից մինչև ԽՍՀՄ վերջին տարիները, և ինձ համար ուղղակի մի քիչ զարմանալի է այն էйֆորիան, որ տարածվեց Հայաստանյան որոշ շրջանակներում, ովքեր կարծիք էին հայտնում, թե խոսք է գնում 1920 թվականի քարտեզների մասին։ Սա ընդհանրապես իրականության հետ կապ չունի, որովհետև ՌԴ նախագահի ելույթում ընդհանրապես տարեթվեր չեն նշվել։ Երկրորդ, խոսք էր գնում ինչ-որ քարտեզների մասին, որոնք ընդունելի կլինեն երկու կողմերի համար և կհանդիսանան փոխզիջումային։ Նա հատուկ ասաց, որ այս գործընթացում փոխզիջումներն անխուսափելի են, այսինքն խոսքը գնում է տարածքների փոխանակության մասին։ Իսկ այն դեպքում, երբ խոսք է գնում տարածքների փոխանակության մասին, ապա շատ հստակ կարելի է հասկանալ, որ խոսքը հենց անկլավային տարածքների մասին է։ Խոսելով քարտեզների տարեթվերի մասին, շատ հետազոտողներ են ներկայացրել, որ Հայաստանի վերաբերյալ քարտեզներ գոյություն ունեն ԽՍՀՄ կազմավորման առաջին տարիներից, այսինքն 1920-ական թվականներից մինչև 1980-89 թվականները։ Այսինքն, երբ մենք խոսում ենք քարտեզների կիրառմամբ դելիմիտացիա ու դեմարկացիա իրականացնելու մասին, պետք է ստակեցնենք, թե որ թվականի քարտեզներն են հիմք հանդիսանում այդ աշխատանքների կատարման համար։ Եվ ինձ համար շատ հատկանշական էր այն հայտարարությունը, որն այսօր արեց ԱԿ քարտուղարը։ Նա ասաց, մեզ համար իրավական ուժ ունեն և ընդունելի են 1920-ից մինչև 1929 թվականի քարտեզները, քանի որ այդ ժամանակ առաջին անգամ Հայաստանի համար իրականացվել դելիմիտացիա ու դեմարկացիա։ Եվ սա հատկանշական է, քանի որ նախորդ տարի նոյեմբեր-դեկտեմբեր ամիսներին ԱԺ-ում ելույթ ունենալիս փոխվարչապետը հայտարարել էր, թե քննարկում ռուսների հետ բանակցում են 1970-ական թվականների քարտեզների շուրջ, այսինքն սա ուղղության փոփոխում է։ Կմեկնաբանեք, թե ինչ են ենթադրում 1920-29 թվականների քարտեզները։ Քանի որ սովետական միությունը նոր էր կազմվում, մեկ տարվա ընթացքում հնարավոր չի եղել իրականացնել Հայաստանի տարածքի ամբողջ դելիմիտացիան ու դեմարկացիան։ Վերջնական սահմանագծումները եղել են 1929 թվականին, դրանից հետո արդեն տեղի են ունեցել հաջորդի փոփոխությունները։ Կարծում եմ, շատ լավ գիտեք, որ Հայաստանից տարածքներ են վերցվել և կարմիր Քրդստանի պատճառով գյուղատնտեսական աշխատանքների հիմնավորմամբ միացվել Ադրբեջանի և հետ չեն վերադարձվել, և դրա հետևանքով Հայաստանը կամաց-կամաց փոքրանալով 31,000 քառակուսի մետրից դարձել էր 29,700 քառակուսի մետր։ Եթե 1929 թվականի քարտեզներով խոսենք, այսօրվա իրավիճակի համեմատ շատ-շատ փոփոխություններ են լինելու։ Ամենահայանպաստ տարբերակով մենք Տավուշում ու Արարատի մարզերում չենք ունենալու անկլավային տարածքներ, Տավուշի և Սյունիքի ճանապարհները չեն անցնելու Ադրբեջանի ենթակայությանը, գտնվելու են ՀՀ տարածքում, Ալլեջերը լինելու են ՀՀ տարածքում, մենք Սյունիքում չենք ունենալու կտրտված սահման, այն ամբողջությամբ լինելու է իօքուտ Հայաստանի, գերակշռող բարձունքները մեր վերահսկողության տակ են լինելու, Արծվաշենը չի լինելու էքսկլավ, այն լինելու է Մայր Հայաստանին միավորված տարածք։ Բացի այս ամենից, Հայաստանն ու Արցախը, այն ժամանակվա Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը, ունենալու են հատման կետ։ 1920-21 թվականների քարտեզով Հայաստանը և Արցախն ունեցել են միացման կետ՝ Աղվանո գետի երկու ափերով, այսինքն փաստացի դա միացում է եղել։ Հնարավոր համարում եք, որ հենց այս քարտեզներով կարող է տեղի ունենալ սահմանազատումն ու սահմանագծումը։ Ես իսկ հասկացում եմ, որ Ադրբեջանը կհամաձայնվի իր համար ոչ շահեկան այս տարբերակին։ Բացի այդ, նաև այս վերջին իրադարձություններից կարելի է եզրակացնել, որ Ռուսաստանը չի գնա այս տարբերակին, քանի որ շատ հստակ երևում է, որ Ռուսաստանն ամբողջությամբ պաշտպանում է Ադրբեջանի տեսակետը։ Հետևաբար, ինչ պետք է անել։ Մեր ժողովուրդը բազում դարեր ապրել է, և ես համոզված եմ, որ դեռ բազում դարեր ապրելու է։ Մենք մեր առաջ պետք է խնդիր դնենք միավորվելու, ոչ թե ինչ-որ կառավարության կամ անձանց շուրջ, այլ միավորվելու պետության շուրջը։ Կառավարությունն անցողիկ են, մնայունը պետությունն է, և Հայաստանի բնակչության և սփյուռքահայության գլխավոր խնդիրը պետք է լինի, որ պետությունը լինի հավերժ, մեր պետականությունը կարողանանք պահպանել։ Այսինքն, պետք է միավորվեն հայազգի հայրին սատարող մասնագետները և փորձեն այս խնդրին տալ իրավական լուծում։ Սա միայն քարտեզագրողների խնդիրը չէ, այստեղ պետք է ներգրաված լինեն և իրավաբաններ, և տնտեսագետներ, և պատմաբաններ։ Այս խնդիրը պետք է մանրամասն հետազոտվի։ Ես ուղղակի ցավում եմ, որ մեր կառավարությունը գործի չի դնում հանրապետությունում առկա ամբողջ ռեսուրսները։ Կան բազում մասնագետներ, ովքեր
ովքեր պատրաստ են անկախ քաղաքական հայացքներից մասնակցել այդ աշխատանքներին։ Մենք տեսնում ենք, որ կառավարությունը մասնակիցների կարիք ունի, որովհետև այս պահին իրավասու անձին կանոնում են այն հայտարարությունները, որոնք մենք արել ենք դեռևս անցած տարի նոյեմբերին։ Կոնե ես իմ հարցազրույցներում նշել եմ, որ դելիմիտացիա ու դեմարկացիա սկսելուց առաջ պետք է ուսումնասիրել ամբողջ բազան, եւ իրավական, եւ քարտեզագրական։ Ող վարչապետ Մհեր Գրիգորյանն ու ԱԽ քարտուղարն այսօր են միայն խոսում այն մասին, որ իրավական բազան պետք է ուսումնասիրել մեկ տարի ինչով էիք զբաղված։